Չգիտեմ, ժողովուրդ ջան, Որ դատարանը երկարաձգելու է Սրբազանի եւ Տեր Գարեգինի մեկի դեպքում կալանքը, մեկի դեպքում տնային կալանքը։ Դե այն ինչ որ ինչի միջով որ մենք անցել ենք, ինչ որ տեսել ենք, սպասելի էր, ճիշտն ասած, սրտի խորքում գոնե ակնկալություն ունեի ես եւ զրուցում էինք դրսում ժողովրդի հետ քահանա հայրերով, գոնե ակնկալություն ունեինք, որ այդքան մանրամասն ներկայացված փաստաբանների այդ պարզաբանումների հիման վրա գոնե Սրբազանը պիտի առնվազն տնային կալանք փոխված լիներ, բայց ունենք այն, ինչ ունենք։ Սա ցույց է տալիս, որ իրանց քաղաքականությունը չի փոխվում, մերը առավել ևս։ Մենք կանգնած ենք, ամուր ենք մինչև վերջ։ Տեր Սարգիս, դուք կրկին չեք կարողանում Հովանավան գնալ։ Չենք գնում, որտեվ այդպես որոշել է Մայր Աթոռը, որոշել է թեմի վարչական խորհուրդը, Ավելորդ լարվածություն։ Ավելորդ լարվածությունից խուսափելու եւ անտեղի որևէ անհարկի բաների մեջ հայտնվելու, որը կարող է ավելի տուժեցնել։ Մենք այդպես ենք մտածում։ Ես Օհանավանում լինում եմ, տնօրհնեքներ, որևէ արարողություններ Ուշիում, մնացյալ գյուղերում, մնացյալն էլ Աստուծով կգա Գուցե դուք ժամանակը էլ դատական կորոշի։ պրոցեսով փորձեք հարցը լուծել, ինչպես ձեր նախկին հոգևոր եղբայրները, ովքեր քիչ առաջ դատարանում նշեցին, որ իբրև թե իրենց հոգևոր ծառայությունը վտանգի տակ է, ժամանակ առ ժամանակ իրենց թույլ չեն տալիս իրականացնել գործողություններ։ Ո՞վ է իրենց խանգարում։ Ինչպես իրենք ասեցին, վարչական խորհուրդը։ Ես չգիտեմ, վարչական խորհրդի խանգարել իրանք ինչ նկատի ունեն։ Վարչական խորհուրդը ունի հիմնավոր նկատառումներ իրանց հրահանգներ կատարելու, իրանք էլ պարտավոր են ենթարկվելու, որը չենք տեսնում։ Իսկ ինչ վերաբերում է դատական պրոցեսներին, փաստաբանը դրա մասին ակնարկեց, ես մանրամասներին տեղյակ չեմ, դրանով զբաղվում է Մայր Աթոռը։ Երբ որ ժամանակը կգա, որ մենք պետք է տեղյակ լինենք, մանրամասներ կիմանանք, կհաղորդենք ձեզ։